Ձեր որդին եւս անհետ կորած է համարվում քիմիկների զորամասից էր այսօր դատականիստն էր որը կրկին լարված մթնոլորտում անցավ այս պայնել տեսնում ենք շտապօգնության մեքենա եկավ ծնողներից մեկի երկուսի հնազգացողությունը երկուսի երկուսի ինչ փուլում է ինչպես է գնահատում դատականիստերի ընթացքը արդյոք որևէ բան գնում է նրան որ պարզվի թե ինչ հանգամանքներում են եւ ով է մեղավոր տղաների շրջափակման մեջ հայտնվելու անհետ կորելու առայժմս ոչ մի բան էլ չկա եւ չեն էլ ուզում որ բացահայտվի իրանց մեղավորությունը դիտեն ծատկում ոնց կարող է առանց որևէ բան անելու ռազմետքի տղեկները առանց ռազմետք անելու տարածքը տանել եւ 60 հոգուն կանգնեցնեն 1000 հոգու 800 հոգու դեմ զինված մեր տղերքն են միած ավտոմատ եկած են մագազին որը դիրեք մագազինը տեղելու է եթե ասենք ասեն 10 վարգյա եթե ավտոմատ սկիտակ մարդիկ եթե դնեն ինչ ասեն դրա հավերջը Это сухал парка виджак. Сухал регабарм. Элхаворапес генерали когмиц. Вор инкна амена мет даваджанну инкна заставы таре командирин ор витанес. Инкна гнаде хервис тезела ор տղեկը գոյ են տալի սալդատների հետ բախել են ինքը իր բարատյորեն պաշտպանության նախարարությունում ասեց տեսանք որ տղեկը գոյ են տալու հայկը մեր տղերքից հարցրեք պարոն գեներալ դու իսկ ինչի՞ գնացիք օգնելու ասեց մենք որ այդ ենք մեզը խփենք բայց ձեզի մի ո՞վ գիտի ասել ինչ մյուս պատրվակը Բանը ուղեկցողը սխալվելա։ Վրիպելա, այդ վրիպակ չի, վրիպելա։ Ո՞նց է վրիպել։ Աջ է տալու փոխարեն գնացել է ծախ։ Դուք պարզել եք ուղեկցողը ով էր առնեսում եղել է իր հետ։ Չկա, լել է որ չկա, բայց ուղեկցողը պիտի գա այստեղ գայություն։ Բայց փախած, շիկ չի գտնվում։ Չկա։ Գործերել է։ Նախորդ դատականիստերից մեկի ժամանակ ծնողներից մեկը վկայություն տալու ժամանակ ասել էր որ կապան երբ որ գնացել էր հանդիպել էր նաև Աննա Հակոբյանին որը նույն գեներալի հետ էր եղել այդ մասով խոսել եք ինչ է ձեզ հայտնի ինչ կփոխանցեք նույնն էլ Աննա Հակոբյանը դիմել է իբր գեներալին որ ինչ որ բան այնտեղ կազմակերպեն ոչ մի բան չեն արել իրանք մեր այդ զինվորի որ տղեն անդերից բանը ռուդիկը բանը հաղորդագրություն է ուղարկել որ ես գտնվում եմ այսինչ այսինչ տեղ ես մարդը գնաց է ներկայացրել ասում են տղեն ես ձևով ներկայացրել որտեղ եմ գտնվում ինչ եմ անում ոչ մեկն է շիր ընտառաջը այսօր գնանք հետևից վաղը գնանք ուրդեն Նիկոլ Փաշինյանի հետ էիք հանդիպումներ պահանջում, ինչ եղավ այդ պայքարը, ճանապարհներ էիք փակում։ Իսկո՞, ո՞վ է դունեց, չեն դունեց էին։ Ես կառավարությունը սենց է, հիմի տես, բանում, կառավարության շենքում, գնում ես, ներկայանում ես, ես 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 մարդը, ուզում եմ տեսնեմ ես մարդը, ասմա, դի գրիք, Ենն արգղը։ Գցեք, որ այդ արգղը տանեմ, բացեմ, ումը ուզում եք, այդպես լինի։ Գնացել եք, գրել ենք, անձամբ ես եմ գրել։ Իմ կինն է գրել, անձամբ Աննա Հակոբյանին, որ ուզում եմ հանդիպեմ իրա։ Գրել ենք, գցել ենք այդ արգղի մեջ, ես 2 տարի եմ։ Ելել, ումից ինչ պահանջեց, Եթե ձեզի մարդ դրել եք ընդ մարդկանց գրեք գծեք։ Գրեն գծեն այդ վերջ։
Այդ է սկարավան։ Ձեր պայքարը, հա, ինչի համար, մեկ նախադարության վեր թե ամփոփենք։ Իմ պայքարը իմ տղի համար։ Իմ տղի համար։